ինչ վերաբերվում է ես չգիտեմ ինչ բառով ասեմ այդ ստորագրություն, այդ պայմանագիր։ Ես ինչ ունեմ խոսալու ունեմ Նիկոլի հետ։ Հիմա հələ որ քանի մենակ եմ, մինչև տղեկը իջնեն։ Այլևս չլսեմ քեզանից, որ դու ասես ես գլխավոր գերագույն, ես իմ ինչն եմ։ Ինչքան գլխավոր գերագույն տղեկ կան, սա կռվի դաշտում էին, թե կենթանի, թե զոհված։ Իրանք են մենակ գերագույն գլխավորները հայ ազգի։ Ես քո դեմքով գլխավոր գերագույն չեմ ճանաչել ու չեմ ճանաչում առավել եւս հիմա։ Որ այդքանից հետո կարում ես մտնես եթեր ուխմիլկով, ժպիտով, եսիմ ինչով երեխեք են մահացել։ 2000-ից 2002 թիվ ցելի պակալենի մահացելա, դու մտել ես նորից քո այդ զոմբիներին կաչատ ես անում, բանը կոռուպցիա, օլիգարխ, կոռուպցիա, օրը դուք հիվանդ եք սաղդ։ Հո դուք անասուն չեք, արա։ Դուք հասկանում եք, որ երեխեք են մահացել։ Աշկներից դեմը երեխեք են մահացել։ Ինչ կոռուպցիայից ես խոսում, ինչ թազա մանիպուլյացիաներ ես խոտ տալի, ինչ թազա զոմբիներ ես զավադի տանում վրեժ լուծեք, ումից վրեժ լուծեն, արա։ Ումից վրեժ լուծեն։ Սահմանին մեռած հայերը քեզ քիչ են, ուզում ես մի հատ ներսը սարքես խփոցի։ Ուզում ես մի հատ ներսը արուն թափի հայ։ Դու ինչերն ես մտածում, ինչի մասին ես դու вообще։ Ինչ ցինիկ բաներ ես անում, ինչ ցինիկ ստատուսներ ես գրում։ Օլիգարխ, կոռուպցիա, օլիգարխ, կոռուպցիա։ Արա դու ուրիշ բան գիտես вообще, մեկ է քո դիմակից բացի։ Դիմակ դերեք գնացեք կռիվ։ 6-րդ պալատն է, ես չեմ հասկանում։ Ինչ ես անում, ով ես դու вообще, ով ես դու։ Դու այդքանից հետո 30 ես, հələ հրաժարական չտաս, հələ մտնես եթեր, հələ մի հատ էլ ժպտաս, մի հատ էլ կուրաժի տնես, մի հատ էլ ասես ես գերազանց կատարում եմ իմ պարտականությունները։ Դու ոչ մի բան էլ գերազանց չես անում, բացի սաղից մեջքից խփելուց։ Ոչ մի բան։ Ինքդ էիր հələ ազգային ժողով ասում էր, եթե մի հատ լուրջ որոշում լինի, ես առանց ազգի հետ քննարկելու չեմ անի։ Որոշում չեմ կայացնի։ Ոնց ես կայացրել բա։ Տենց էր պետք ու վсё։ Ես առավոտից ինձ ստիպում եմ, առավոտից ինձ համոզում ու խնդրում եմ, որ մաքսիմալ քաղաքակիրթ եթեր անեմ։ Ուրա քո այդ թայֆետ ուր էր, այդ պահապաններից մինչև եսի մինչեր, ուր էին, դու ուր էիր, կնոջս գրգել եմ առաջնագից, ում ա պետք, երբ ես ուղարկե, ինքդ գայիր, պաշտոնով պտի զբաղացնի, տայիր կնոջդ դու գայիր, չնայած գայիր մենակ խանգարելու էիր, քո պանիկայով, քո մուտիլովկեքով, քո ամեն ինչով, փառք ասու, որ չես եկել, բայց մեծ մի փրթի, որ դու գլխավոր գերագույն, եսիմ ինչ ես, ախես դու ինչի գլխավոր գերագույն, ինչն ես դու, հարփած մտնես եթեր ես քանից հետո քմծիծաղով խնդալով, հա, ես ինչ եկել եմ ես քո որոշումից հետո, այդ մեռած երեխեքը հերթով դեմքները աշկից դեմով գնում է, չի պրծնում այդ կադրը, հասկանում ես դու։ Չնայած դու որտից հասկանաս այդքան բան։ Դու որ այդքան բան հասկանայիր, այսօր այս վիճակով չէին կլինի սաղս։ Գլխավոր գերագույն, հեսա գլխավոր գերագույն տղեկը իջնելու են։ Տուգանքներով ես վախացնում, դատելով ես, արա սաղ կյանքս գլխիցդ մեծ աստղեր եմ տեսել, Նիկոլ, դու ինձ դատելով ուզում ես վախացնես, դու ուզում ես տուգանքով վախացնես, այդ չի ձեր թափը, այդ չի ձեր տղա եղածի հասկացողությունը, այս սաղ ես ինչ կատարվավ, հետի քո մեղքն է, ով որ ասում են ստիպված է ստորագրել, այդ ստիպվածի համար ես մի բան կասեմ, երբ որ ջայել երեխեքը գիտակցված, որ հեսա իրանց սպանելու են, իրանք հետ չեն եկի ասելով, որ մեզ ստիպում են մեռնել,
Իրանք այդքան տղա են, այդ քեզ դրանից ավել ինչ պետք է ստիպեին, որ քաքել ես տակդ, ես ինչ ես ստորագրում, մի հատ էլ ես կոռուպցիա, օլիգարխ, նորից զոմբի լեդդ խոդի ես տալի։ Բայց ապրանքները, որ գրում են հետդ ենք, արա ինչի հետ եք, դրա ինչի հետ եք, արա։ Արա իմ համար ցավ է, որ ազգի մեջ կան այդ աստիճան ուղեղները անջատած, դա զոմբի չի։ Էդի արդեն զոմբի չի։ Սամանին էլ կային քո զոմբիներից, խաբար ես։ Հենց իրանք են մեջքից խփողը, հենց իրանք են հետևից հաչացողը, հենց իրանք են մարդու գլխին սարքողը։ Այդ քո զոմբի կուտոկն է, սաղ քո զոմբի կուտոկն է։ Այսօր էլ քաղաքացիական պատերազմ ես հրահարում, վրեժ լուծեք։ Առաջի վրեժը քեզնից է լուծելու, սաղ հայ ազգի էությունից։ Դրել ես մել ես հովանավորում, ես ինչ ես թայֆիտ ես հովանավորում, փդած տմարդ թայֆիտ, այդքանի տեղը զենք առնեիր, այդքանի տեղը զորավարժություն անեիր, այդքանի պատերազմի մեջի երկիր ես։ Ինքդ քեզ է վնուշատես արել, որ դու նենց կոսմո դեմք ես գլխավոր գերագույն մտնես եթեր, հարբած գղտաս, փնթի պահես քեզ, սաղ աշխարհը խնդում է, որ դու քեզ ասեմ, էսի մեր պարտությունը չի, մենք չենք կրվել, ես երթվել եմ, հիմա էլ եմ երթվում, մենք կրելու ենք, ու այդ քո ասած հաղթելու ենք չի, եթե ես մինչև ես չէի արտահայտվում, այդ որ հաղթելու ենք, հա ինչն ես հաղթելու, ինչն ես հաղթելու, այ ես ասում եմ հաղթելու ենք, ես գիտեմ ինչն ենք հաղթելու, դու չգիտեմ, դու կրված ես, դու պաժիզնի կրված ես, դու պարտված երևույթ ես, դու կրված էություն ես, դու գոյություն չունեցող աուրա ես, դու չկաս, ես քո պարտությունն է, ես դու ես կրվել, ես դու ես խայտարակ եղել, ոչ թե այնտեղեք ովքեր լացելով հիմա հետ են գալի, ում հետ խոսալ չի լինում, ու դու ես քանից հետո հլ ասում ես վրեժ լուծենք, ես բանը պարտականություններս, վատ ես դու вообще adekvat ես, դու вообще հայ ես կամ մարդ ես, դու կարում ես, կարաս, կաս այդքան, մի հատ զոհված երեխու ծնողի աչքի մեջ նայես, այդքան դու կաս, ես չգիտեմ ինչ ասեմ, ես քեզ, քո թայֆին, вообще որտից դուք եկական գա գլխներից, ու ձեզ պահել են, այս խայտարակությունը ապահովել են, հենց քո զոմբիները քեզ դուխ տալով, իրանց էշ խելքով, որ բացատրում ես, ասում ես արա, չէ, սենց չի, սենց է, էսի սխալ է անում, էսի սենց չպետք է անի, վայ չէ, կեցե մեր վարչապետը, դե մի ձեր վարչապետա խառը, գրկվեք, ու մի հատ իրար բացատրեք ինչ կատարվավ, նորից էշեշ գրեք հետը տենք, արա ինչի հետ եք ախր, այ դեբիլ, ինչի հետ ես, արա, որ երգիրդ վարի է, դու դրա հետ ես ու դու հայ ես, են Ամերիկայի զիբլանոցից, են չստիկա խառը մինչև ստե ես Սորոսա թուլեք, արա ծպտուններըդ չլսեմ, ես ասում եմ, եթե կա վրեժ լուծելու մենակ ձեզնից է, այդ ձեր զոմբի դեբիլ ուղեղները անջատած փդած կուտոկից է, որ դուք եք մեծարում մարդկանց, ումսկի իրանց տանը չեն մեծարում, դրա համար այսօր այս օրի ենք, ծպտուններըդ ոչ մի տեղ չլսեմ, ես ես ասում եմ ձեզ, ես ես ձեզնից պահանջում եմ, լյուբոյ կրված իրական հայի անունից, դուք հայ չեք, դուք զիբիլ եք, դուք հայի զիբիլ եք, դուք իրավունք չունեք ոչ եթեր անելու, ոչ вообще երևալու այդ ձեր մնդար դեմքերով, այդ ձեր տուպոյ դեմքերով, աստվածաշունչը վեկալեք, դնեք բան քարոզեք, իրար ատել, սրա նրա հետևից հաչակ աբիժնիկի պես, երբևէ մեկըտ, այդ չստիկնոցից մինչև ստեի կներեք, կանայք, կներեք, մինչև ստեի ես զոմբի բոզի տղեքը, մեկըտ կակ այդքան եղել եք, այդքան դեմներս կային եք խոսակ,
Այս կռվի օրերին էլ կնգա փեշերի տակ մտած ստատուս գնեն սրա նրանք հնա դուք եք տղարա կամ դուք եք հայկին Արա ձեզ այնքան բան կա ասելու անելու ես պրոստը խելքի չեմ գալի մինչև հիմա ես ուզում եմ այս ամեն ինչը մարսեմ մի հատ տղեկս գանտենամ գրկեմ պաչեմ նստենք սաղս լացենք հանգստանանք Արա դրանից հետո ես չգիտեմ դուք սաղդ ուր եք մտնելու Ուր եք փախնելու դուք սաղդ ու մի մտածեք որ մի հատ նորից եմ ասում կներեք ինձ հայ կանայք բայց չեմ կարա ուրիշ բառով ասեմ այդ ամերիկայի բոզի տղեկից մինչև ստեինը չմտածեք ընդ հերո եք կորակ փրկվակ չմտածեք դες բան այս մոլորակում ձեր համար ստեղծված տենց ծակ չկա որ մտնեք ու փախկվեք Մենակ ասում եմ, այս ամեն ինչը մեզ մարսել է պետք։ Դժվար մարսվող բան է։ Ընտանիքս իջնում է պոստերից։ Վայ ձեզ։ Ու Նիկոլ աշխատի չմտնես եթեր, աշխատի չերևաս вообще։ Տեղից ես խախտված սաղից ներվերը ավելի մի գրգռի։ ու չփորձես հանգարց կռիվ հրահրես հայերի մեջ կռիվ անողներդ վրեժ լուծողներդ այդ տափակ զոմբի բոզի տղեկդ են դրանց պատկերացնում ես ինչ կանենք ասենք գցում ես ոտի տակ էլի դու քո արևին անես թռնես էլի մարտի մեկ ես թազա ուզում սարքես Ինչ էլ լնումա Սերժը ծախեց հողերը, Քոչարյանն է ծախել, Նիկոլը մեղք չունի։ Կոնվենցիան, որ ընդունելա Սերժն է ընդունել, Նիկոլը մեղք չունի։ Բա այ իդիոտ, խիենք հեղափոխություն արի, արա։ Բա որ այդքան չկաս դու, որ չկաս այդքան, որով ինչ արելա դու այսօր չկարանաս դեմն առնես։ Ինչ գլխավոր գերագույն, դու մինիմալ, չգիտեմ ինչ ես։ Ինչ ես, եթերից հետո պտի գան ձերպակալեն, ես եթերից հետո պտի գան տուգանեն, ենքան դատ եք ու տուգանեք հոգնեք, ինձ դատիք ես, տղեկս իջնում են, շշկռեք հանգած, չշշկռեք, արա թուրքից չենք վախցե, թուրքի սնարյադից մեր ավտոմատով չենք վախեցե, ով ես դու վապշե, ինչ ես դու վապշե, Երիքա մեղքը բարդես սրա նրա վրա, ինձ ստիպել են, ես չեմ Քոչարյանն, ես չեմ Սերժն, կոռուպցիա, օլիգարխ, կոռուպցիա, իդիոտ ես դու արա, երեխեք են մերը, տվար, ժողովուրդ, ինքնակազմակերպվեք, ոչ մի իդիոտի չթողեք քաղաքում բան թելադրի, կանոն, բան ջարդի։ Այսօրվանից սկսվում է ներսի թշնամու մաման լացացնելու օրը։ Ժողովուրդ, երթվում եմ, մենք չենք կրվել։ Այս մեր պարտությունը չի, մեզ պրոստը մեջքից խփել են։ Այս Նիկոլի պարտությունն է, Նիկոլի խայտարակ էության ոչնչություն ըլնելու պարտությունն է, այս մերը չի, մենք կրվող ենք, մենք միջև վերջ մերը պահող ենք, մենք հետ բերող ենք, էսի վերջը չի, Նիկոլը չի որոշում, արա Նիկոլը ով է, Նիկոլը չի որոշում, Նիկոլը չի որոշում զոհված երեխեքի ծնողի վրեժի լուծման չափաբաժինը, Նիկոլը չի որոշում հողը ինչքան մեզ մնա, Նիկոլը ոչ մի բան արած չունի այս երկրի համար, ոչ մի բան, չի կարա ինքը մի բան արած ունենա, ինքը իր տան համար արած չունի, արա, Նիկոլը այնտեղ ենա, որ գաղութում հեռախոս հաուզ է զանգի տուն, հետո գնաց է պետին ասել, այդ խինքը հեռախոս ունի, ես չունեմ, հարիվին տվել են պոլով, այդ է Նիկոլը, արա մի հատ զոմբի չտենամ, չլսեմ հելնի ելույթ ունենա ստատուս գրի, արա երթվում եմ, ձեռներիցս չեք պրծնի, Մեկը հանգարց գրի Նիկոլ հետըտ ենք, նույն դավաճանն է, նույն տվարն է, Նիկոլի ինչի հետ եք, արա, մի հատ նստեք անալիզ արեք, մի հատ անուն ունեք ես կյանքում, մի տվեք պոլով Նիկոլի անվան հետ, Նիկոլը պոլին հավասարացված էությունը,
ժողովուրդ, էսի վերջը չի, ես ձեզ երթվում եմ։ Ես ձեզ երթվում եմ ամեն ինչով։ Տղեկը իջնում են, թիկունք եղեք սաղից։ Իրական հայերին եմ դիմում, են զոմբի անոցը, են փդած բոզի տղեկի կուտոկը 1000 անգամ կներեք։ Ես չեմ կարա ուրիշ ձև։ Դրանք հայ չեն։ Դրանց հայ պրիզնատեկողը հայ չի։ Թիկունք եղեք իջնող տղեկին։ Մենք ձեզ պահենք սահմանում, դուք մեզ պահեք ներսում։ Պահեք ատամներով, մենք կյանքի գնով պահեցինք ձեզ։ Պահեք մեզ տեղ։ Այս ամեն ինչին պետք է վերջ դրվի։ Ցանկացած տրված հողի միլիմետր պետք է հետ բերվի։ Երթվում եմ ձեզ։ Երթվում եմ։ Կազմակերպված ու միասնական եղեք։ Թիկունքներիս եղեք, դեմ դուրս չգաք։ Ոչ մի զանգվածային անկարգություն թույլ չտաք։ Ոչ մի ձև, ոչ մի սադրանքի չտրվեք։ Այդ իդիոտի, այդ մանիպուլյացիան, այդ թալանել են երկիրը, կոռուպցիա, թալանել են կոռուպցիա, մի երկու հատ իդիոտ հելնում է ջան, մեր հզոր վարչապետ։ Բա իդիոտներ, բա ասում եք Տիգրան մեծն է։ Տիգրան մեծը հող էր վեկալում, էսի հող է տալ, ինչ Տիգրան մեծ։ Ինչ Տիգրան մեծ։ Էսի կակ մաքսիմում, էսի կարա լինի համբարձում չնչինը, ինչ Տիգրան մեծ։ Խելքի եկեք ժողովուրդ, մենք մինչև այսօր նորմալ ղեկավար չենք ունեցել։ Չենք ունեցել։ Նորից եմ խնդրում, թիկունք եղեք, անկարգություններին թարք տվեք։ Մեր այսօրվա ամեն մի քայլը ճակատագրական է։ Ամեն քայլի վրա լավ մտածեք, վերլուծեք, գցեք բռնեք։ Այդ զոմբիներին, արա այդ դեբիլ, այդ անասուններին, որ գրում են հետը տենք, հողեր տվիր մենք հետը տենք։ Մոլորակի վրա ոչ մի լեզվով, հələ չկա դրանց արժանի քֆուր։ Դրանց ոչ ներում կա։ Ոչ էլ իրավունք ունենք թույլ տանք։ Դրանցից մեկը լպտա, ստատուս գրի, եթեր մտնի, քաղաքում ազատ ման գա, դրանց սաղի տեղը Բաքվում է, քանի Բաքուն դրանցն է, օր է գալու Բաքուն էլ է մերն ելնելու, էլի եմ ասում, ընդամենը թիկունք եղեք, ընդամենը թիկունք եղեք, ձեզ մենակ հող չէ, ձեզ սիրտ էլ ենք վերադարձնելու, ինձ թվում է այս ամեն ինչ ասեցի։ Ամեն վերլուծություն թողում եմ ձեզ իրական հայերին, սրտացավ իրական հայերին, են մնացածը բառախլո են, որոնցից հեսա շուտով կազատվենք, լավ մնացեք, ժողովուրդ դուխից չընգնեք, էլի եմ ասում, այս մեր պարտությունը չի, մենք չենք կրվել, մենք կրվում ենք, մենք կրվել ենք, թքած ունենալով բոլորի վրա, ովքեր փորձել են խանգարեն կամ արգել են մեզ կրվել, մենք կրվել ենք ու հələ կրվելու ենք, իրա մոր փորից հələ չի ծնվել մեկը, ով կարա մեզ արգելի կրվել մեր հողի համար, կլնի Պուտին, կլնի Պուտինի պապան, կլնի Նիկոլը իրա չգիտեմ ինչերով, արա ով ուզում ալնի, մենք ենք մեր հողի տերը,